Sus! Havak! Havak bazen kaysor! Որպես Հայաստանի Հանրապետության դիարժեք եւ ամբողջական եւ իրավադեր քաղաքացիներ մենք դեր ենք մեր սահմանադրության մեր իրավունքի եւ մեր նախագահության եւ պիտի արժանանանք իրավունքի Հայաստանի դուք հզոր ուժ եք դալիս որտեւ սա մի հոգու Նախագահություն չէ, սա Ռաֆի եւ Սերժի Բայկար չէ, այլ Հայաստանի Հանրապետության եւ մեր քաղաքացիների ապագան է։ Ճիշտ ես։ Ես ձեզ գզեգուցեմ այսօրվա մեր հանդիպման մասին։ Հարցերին կպատասխանեմ վաղը, ժամը 17-ին, երեկոյան ժամը 5-ին, Ազատության հրապարակում թույլատրված օրինավոր մեր հանրահավաքի մեր հաղթահավաքի ընթացքում վաղը ազատության հրապարակ ժամը 17-ին հայ ժողովուրդը տոնելու է մեր հաղթանակը Ես ունեմ հիմա դիվանագիտական հանդիպումներ եւ գոչ եմ անում որ հիմա մենք ծրվենք ամեն մեկը գնա իր գործի եւ վաղը ժամը 5-ին ազատության հրապարակ հիմա գնում ենք մեր գործի ծրվում ենք մի հարց համաձայնություն վաղը ժամը 5-ին հարո ռաֆոն միկրոֆոն Yeah, I need